Մարգերի հայրենակիցներ, հումանիտար կենտրոնի ուղիղ եթերից շարունակում ենք մեր աշխատանքները, որտեղ ձեզ ներկայացնում ենք Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հայերի հետ կապված գործընթացը և այն գործողությունները, որը այս պահին իրականացնում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Եվ այսպես ժամը 15-ի դրությամբ Հակարիի կամուրջը հատել է 50,243 անց, ինչպես նկատում եք, ժամը 12-ի տվյալները ավելացել են շուրջ 3,000-ով։ Այս պահի դրությամբ կեցության հարց պետության միջոցներով հոգացվել է շուրջ 5,700 անձի համար։ Ես ներկայացնեմ, որ մենք ունենք Կորնիձորում կայանատեղի և կայանատեղին հատելուց հետո մարդիկ նաև հաշվառման գործընթաց են անցնում, որտեղ արդեն գնահատվում են կարիքները։ Այն բոլոր քաղաքացիները, որոնք այս պահին ունեն կեցության խնդիր, պետության կողմից լուծվում է այս հարցը, և ինչպես ներկայացրեցի, այս պայդրությամբ այդ թիվը 5,700 է, այսինքն ընդհանուր սահմանը հատած քաղաքացիների շուրջ 11%-ը։ Մնացալ քաղաքացիները այս պայդրությամբ հրաժարվել են և միանգամից արդեն ուղևորվել են իրենց կեցության վայրեր։ Ես հորդորում եմ այնուամենայնիվ հաշվառման գործընթացը իրականացնել արդեն իրենց ժամանակավոր բնակության վայրերում, որովհետև Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերում և տարբեր քաղաքներում գործում են աշխատանքային խմբեր։ Հաշվառման գործընթացը կարևոր է նաև պետության համար, որպեսզի հետագայում արդեն հումանիտար ծրագրերը նպատակային իրականացվեն։ Ցանկանում եմ նաև տեղեկացնել, որ այս ժամիդրությամբ ևս 74 բուժառու տեղափոխվել է Հայաստանի Հանրապետություն և ընդհանուր թիվը կազմում է 311։ Դուրս գրված քաղաքացիներ չունենք և քաղաքացիները ստացիոնար բուժում են ստանում պահի դրությամբ։ Նաև ցանկանում եմ տեղեկացնել, որ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության տրամադրված տվյալներով 114 թեժ գծին ստացվել է 6,900 զանգ։ Նաև ընդգծենք, որ 4,900 քաղաքացու սոցիալական կարիքները և կարիքների գնահատում իրականացվել է, այսինքն լրացվել է այս թվով հայտեր։ Եվս մեկ կարևոր տեղեկատվություն, ինչպես գիտեք, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը գործարկել է կամավոր հարթակը, այսինքն կամավոր .mlsa.am կայքը, որտեղ արդեն 660 հայտ ունենք լրացված և այս կերպ մեր քաղաքացիները կարող են միանալ այն հանրօգուտ գործին, որն իրականացվում է կառավարության կողմից։